Հինգ գիր, որոնք սկսնակները հաճախ մոռանում են վերցնել լեռներում արշավելիս։ Առաջինը՝ արևապաշտպան։ Լեռներում արևը շատ ավելի ագրեսիվ է, անգամ անպամած եղանակին։ Երկրորդը՝ ձեռնափայտեր, հատկապես եթե դուք սկսնակ եք, այն ձեզ համար անհրաժեշտություն է, քանի որ թեթևացնում է ծնկների բեռը և պահում է մարմնի հավասարակշռությունը։ Երրորդը՝ կանացի միջադիրներ։ Սիրելի աղջիկներ, լեռներում կլիմայի, եղանակի և մնացած մարմնին անսովոր պայմանների փոփոխվելու դեպքում կարող է փոփոխվել նաև ցիկլը։ Բացի այդ, միջադիրները իդեալական են, եթե դուք ուզում եք վիրակապ անել, օրինակ, երբ որ վնասվել է ձեր ոտքը։ Չորրորդը՝ բավ, այն արևից և քամուց կարող է պաշտպանել ձեր դեմքը, պարանոցը և գլուխը։ Բացի այդ, կարող եք օգտագործել որպես ժամանակավոր սրբիչ կամ անձեռոցիկ։ Հինգերորդը՝ արևային ակնոց։ Այն պաշտպանում է լեռներում արևի ուլտրամանուշակագույն ճառագայթներից, որոնք կարող են շատ ուժեղ լինել։ Ձեր աչքերը կարող է պաշտպանել նաև քամուց, փոշուց և միջատներից։ Եթե օգտակար էր, ապա լայքիր վիդեոն, ուղարկիր քո ընկերներին, ովքեր արշավում են, և միացիր իմ էջին։